ակնհայտ է մենակ, որ այդտեղ կա օրենքի խախտում, այսինքն մրցույթն իրականացվելա օրենքի պահանջների խախտում, ինչի մասին մենք բարձրաձայնեցինք, տվեցինք ասուլիս, և օրենքով սահմանված կարգով մեր իրավունքները սկսեցինք պաշտպանել դատարանին։ Այդ պահին, երբ որ մենք այս ամենը չասում էինք, ՀՌՀ-ն գտնում էր, որ դա այդպես չի, ընդհանրապես մեր ասածներն անհիմն են, չեն համապատասխանում իրականությանը և այլն։ Ինչի ենք մենք վստահ, որ մեր ասածը ճիշտ է, նաև որովհետև տեսեք, դեռևս 2008 թվականին մի ԵԴ-ը ԱՄԵԿ Plus-ի գործով նախադեպային վճիռ ունի, որտեղ շատ հետաքրքիր բան է սա, ոչ թե խոսում է, այսինքն դա ոչ թե նախադեպային վճիռ է, որը տեղորենցի ուրիշ երկրում կամ ուրիշ հանձնաժողովի մասին է, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության նույն հանձնաժողովի նույն բանի մասին, ասում է դու որ արել ես մրցույթ, պետք անել այսպես, ընդ որում, շատ հետաքրքիր մի հատ ներկություն կա, ԱՄԵԿ Plus-ի ժամանակ, երբ որ մի ԵԴ-ի վճիռը կարդում ենք, մի ԵԴ-ի վճիռում նշված է հետևյալը, որ ճիշտ է, Հայաստանի օրենսդրությունը չի պահանջում ուղիղ, որ պետք է որոշումները ՀՌՀ-ի լինեն պատճառաբանված և հիմնավորված, բայց ժողովրդավարական հասարակությունը ընդհանրապես ենթադրում է, որ դա տես լինի, և պաստորեն մի ԵԴ-ը նաև նշել է, որ նախարարների խորհուրդ գոյությունի, որը բազմաթիվ ռեկոմենդացիաներ ա տվել եւ այլն Հայաստանի նաեւ, որտեղ նշել է, որ օրենսդրությունը պետք է շտկվի, այս օրենսդրությունը, որ մենք այս ժամանակ ունեինք, ճիշտ չէ, դրա համար իսկ մի ԵԴ-ը դեռևս 2008 թվականին շատ ուղիղ նշել է, որ քանի որ այդ որոշումները չեն եղել աչաչ կերպով պատճառաբանված եւ հիմնավորված, դա 10-րդ հոդվածի կոնվենցիա, այսինքն խոսքի ազատության խախտում է տեղ ունեցել այդտեղ, ուրեմն անցել է փաստորեն 13 տարի, 2021 թվականին ՀՌՀ-ն անում է մրցույթ, արդեն մեր ներպետական օրենսդրությունը հարմարացված է սահ պահանջներին, արդեն մեր օրենքը ուղիղ ասում է, որ իրանց որոշումները դիլն են պատճառաբանված եւ հիմնավորված, բայց ՀՌՀ-ն այդպես չի կարծում եւ չի պատճառաբանում, չի հիմնավորում իր որոշումը։ Մենք գնում դատարան, ասում ենք, սա այսպես չի լինի։ Ուրեմն պաստորեն 21 թվականի ապրիլի 2-ին առաջիացան էին դատարանը վարչական, անվավեր է ճանաչում այս մրցույթի որոշումը, ասում է սխալ է եղել ՀՌՀ-ն։ Ստեղ կարևոր է հասկանալ, իհարկե, քանի դեռ երկրորդ և երրորդ տաճանները չեն սպառվել, այս որոշումը ուժի մեջ չի մտել, բայց քանի որ ՀՌՀ-ն ունի իրավունք բողոքարկելու, ինչը և արել է, բայց երբ որ մենք այս որոշումը կարդում ենք, իր մեջ շատ պարզ հայերեն լեզվով հանգամանալիս նկարագրված է, որ ինչ պետք է աներ օրենքի համապատասխան ՀՌՀ-ն, որ չի արել, ինչ թերացումներ կա, ինչն է խախտում եղել եւ այլ եղել, ինչը վերջում պաստորեն այսօր արդեն երրորդ տաճանով հաստատվել վերջացել, այսինքն ճիշտ է եղել վճիռը, ոչ մի բան չի փոխվել այդ վճիռի մեջ, բայց ասածս ինչ է, այսինքն այս վճիռը արդեն ունենալով հանդերձ, դրանից հետո ՀՌՀ-ն արել է մայրաքաղաքային մրցույթ, որը էս այսինքն հունիսի 4-ին, դրանից պաստորեն այս վճիռը ունենալուց 2 ամիս ավել հետո նոր որոշումը կայացել մայրաքաղաքային, որը փաստորեն այդ վճռում նշված այդ ամենը հաշվի չի առել, այսինքն կրկին արել է սխալ բան, ապօրինի գործողություն, այսօր արդեն կարելի է դա պնդել, այն ժամանակ մենք ասում էինք, որ դա մեր կարծիքն է, իրավական դիրք որոշումը, առ երևույթ է սենց, այսօր դա արդեն հաստատված փաստ է, այսինքն դատարանը հաստատվել է, որ սա եղել է ապօրինություն, փաստորեն պետական մարմինը իր աչքի առաջ ունի որոշում, որի մեջ մանրամասն գրած է, Պոստյանի, բայց դա անտեսմասմա չէ, սխալ է, ես կբողոքարկեմ, ասում ենք լավ, մենք ես որոշումն ենք բողոքարկում, գնում ենք դալշը, օգոստոսի 25-ին անվավեր է ճանաչվում նաև ես որոշումը, այսինքն դատարանը առաջացան արդեն ուրիշ դատավորուշ, ուրիշ դատարանը, ուրիշ դատավորուշ, ուրիշ առանցին հայց է, ճանաչում է նույն բանը մոնտարապես, ասում է, էլի չեք պատճառաբանում, չեք հիմնավորում, այնտեղ բազմաթիվ թերություններ կան, ես գլխավորի մասն եմ խոսում, որովհետև ինքը այն հիմնականն է, որը մենք 2008 թվականից կոպիտ ասած մի ԵԴ-ը ասել է ոնց լինի, ես էլ ենք ուրեմն փաստորեն բողոքարկում, շահում ենք նաև այս դատական այցը, ինչ է տեղ ունենում,
երկուսն էլ գողակարգում է բնականաբար վերաքնիչ դատարան։ Գնում ենք, հաստում ենք նրան, որ վերաքնիչ գողոքը մերժվում, ասենք, որ արդեն 22 թվականի հունվարի մի վերաքնիչ գողոքն է մերժվում, դրանից հետո 26-ին հունվարի էլ երկրորդ վերաքնիչ գողոքն է մերժվում, այսինքն արդեն մենք ունենք իրավիճակ, երբ որ այդ երկու դատական ակտի արձանների երկրորդ դատաներում հաստատվում է։ Եվ այստեղ կարևոր է հասկանալ, որ որևէ փոփոխություն տեղի չունեցա, այսինքն ես չի, որ վերաքնիչն ասել է ընդհանուր առմամբ ըստ էության ճիշտ է վճիռը, բայց այս մեկը կարելի էր այսպես ասել, կամ այս մեկը այդքան էլ ճիշտ չի ասել առաջացանը, ամբողջությամբ ասում եմ ճիշտ են ասել, այստեղ որևէ բան չկա, որ դու գողոքել եք ասում հռային, իմաց չունեք, գողոքորդով իրանք ճիշտ են, դուք դիտենց անեիք, ասում ենք լավ, գնում ենք, շարունակվում այս պրոցեսը, բնականաբար հռը հիմա վճռաբ եք դատարան, վերջի արձան։ Ինչ ա տեղ ունենում։ Ուրեմն այստեղ, որպես մի քիչ ավելի հասկանալի լինի, որպեսզի բացատրեմ, վճռաբ եք դատարանը ոչ բոլոր դիմումներն է ընդունում վարույթ, օրենքով սահմանված այնպես, որին պետք է այնտեղ կոնկրետ չափորոշիչներ կա, էլի, որին պետք է համապատասխանի, որ ոչ բոլորն էլ չստացվի, էլի, որ բոլոր անպայման գնան, բոլոր ենթադրենք ով գողոքում է, անպայման գնա հասնի վճռաբեր, թե չէ կստացի, որ առաջ երկու ատյանը անիմաստ են, էլի, ինչ ուզում եմ որոշել, մեկ հատ երրորդ ոչ։ Ինքը, երբ որ ստացել է գողոքները, վճռաբերը ասել է, դուք ճիշտ նշել եք այն պատճառը, որով ես ընդունեմ վարույթ այս գողոքները, բայց փաստացի չեք հիմնավորել, ինչի այդ պատճառը հիմնավոր։ Դրա համար ես ձեզ վերադարձնում եմ ձեր գողոքը, տալիս եմ որոշակի ժամանակ, դա սա օրենքով սահմանված է, էլի, որպեսզի դուք շտկեք, ավելացնեք այն հիմքերը, որոնք որ այս պահին գոյություն չունեն մեջը, որպեսզի դուք կարող ավելի հիմնավոր գողոքը վանդսկեք, ես էլ ընդունեմ, քննեմ։ Իրանք վերադարձրել են, հավանաբար շտկվել են ինչ-որ մասով, նորից տրվել են այդ գողոքները, անցել է ինչ-որ ժամանակ, հունիսի 7-ին 22 թվականին, վճռաբեր գողոքը վարի չի ընդունվել, մերժվել է, ասել է, ստեղ ինչ մենք չունենք քննարկել, ստեղ ինչ ասել են առաջ երկու այցանը, ճիշտ են ասել, վերջացավ։ Այսինքն մենք հունիսի 7-ի 22 թվականի մայրաքաղաքային սփռումով, այսինքն երկրորդ մրցույթով, որը մի քիչ առաջ անցել, որովհետև այտենց այն մի դախնի քիչ շարժ ուտերը առաջ անցել էս երկրորդ մրցույթը, արդեն ունենք 3 ատյանով հաստատված փաստ, որ հռհն կոնկրետ այդ մրցույթը արել է ապօրին։ Ինչի արդյունքում ի՞նչ տեղ ունեցավ այդ մրցույթը ճանաչվել անբավեր։ Դրա համար այսպես ստացվեց, որ այդ մրցույթում կոնկրետ հաղթել էր հանրային հեռուստաընկերության մայրաքաղաքային այդ նոր ալիքը, ինքը ստիպված իրան եթերից հանեցին, որովհետև ինքը ոնց որ այլևս լիցենզիա չունի։ Հետո անցավ որոշ ժամանակ, ինչը սпасելի էր, քանի որ կոգիտ ասած բովանդակությունը, երբ որ տեսնում ես բողոքները, երբ որ նույն բողոքը մի անգամ դես մերժվելա, դու ակնկալ ես, չէ՞, նույն բովանդակությամբ երկրորդ բողոքը նույնպես մերժվելու է։ Ժամանակ անց իրանք անում են մայրաքաղաքային սփռման մրցույթը արդեն այն սլոտի վերաբերյալ, որը վերաբերում էր Արմինյուզին, Արմինյուզը որ հրաժարվեց իր լիցենզիայից, այդ սլոտը ազատվեց մայրաքաղաքային, իրանք անում են մրցույթ, այդ մրցույթին մենք էլ ենք մասնակցում, իրանք արդեն ունեն 3 ատյանով որոշված, որ իրանք այն մրցույթը արվել է ապօրին, եւ ունեն մարակրկիտ նկարագրություն, ինչի է համարվել դա ապօրին։ Ոչ թե ինքը դատան ուղղակի չասում, դես ինձ ապօրինի համարակրկիտ նկարագրումը, որպեսզի իբր համապատասխանեցվեն այդ դատարանի պահանջներին, մրցույթի անսկանսպան կարգը փոխում է հռհն, որը իր իրավասությունը իրանք ունի փոխի, բայց փոխարեն փոխի սարքի անենց ոնց որ ասում է օրենքը, ոնց որ ասում է դատարանը, որպեսզի նոր որոշումը լինի կրկին նորմալ պատճառ հիմնավորված է պատճառը բաված, ինքը ավելի է պատասխանում իրան, այսինքն այսօր երբ որ նայում ենք կարթե այն ինչ որ ինքը արել է այս վերջի մրցույթը եւ այն ինչ որ կար այն ժամանակ, նա ավելի լավ է, հեսա բաց բացատրեմ հեշտ, ուրեմն օրենքը ունի չափորոշիչներ, 7 չափորոշիչ գոյություն ունի, որով դի գնահատվի մրցույթի մասնակից հեռուստատեսությունը։ Այն ժամանակ իրանց կարգը սենց էր, որ ամեն չափորոշիչը առանձին գնահատվում է, այսինքն ամեն անդամ, ենթադրենք մեր առաջարկին, այդ ամեն չափորոշիչը գնահատականը դնում, եւ ուղղակի խնդիրը կանգնել նրան, որ դատարանն ասում էր, այդ որ գնահատականը դրել եք,
դի նաև պատճառաբան եք, հիմնավոր եք, ինչի օրնակ, որ 20, ոչ թե 10, ինչի 10, ոչ թե 15, որ իմաստը որնա դրա, որպեսզի թե հանրությունը, թե մրցույթի բոլոր մասնակիցները հասկանան, որ այս որոշումը կամայական չի, ինչ օրնակ ինչ շատ սիրում են տալիս են լիցենզիա կամ չեն սիրում, չեն տալի։ Այսինքն դրա տակ իմաստը լինի, որ ես նույնիսկ եթե պարտվել եմ, տեսեք, օրինակ ասեմ, չգիտեմ, 21 թվականին պարտվել եմ, հետո ևս երկու մրցույթ ելես մասնակցել եմ։ Այսինքն ես մի հնարավորություն ունենամ, պատրաստվեմ հաջորդ մրցույթին։ Այսինքն ինձ ասում են, օրինակ, հումոտ այս չափորոշչին, չես համապատասխանում, ես ինչ պատճառով, ես ինչը թույլես, ես ինչ պատճառով, ես քան եւ այլ եւ այլն, որովհետեւ մարդը կարանա գնա պատրաստվի հաջորդ մրցույթին, ներկայանա ավելի լավ առաջարկով, իմաստը դա է։ Հիմա այն ժամանակ, այսինքն իրանք ամեն չափորոշ չգնահատում էին, ուղղակի չէին ասում, ինչի են դες գնահատել, այդ էր խնդիրը։ Հիմա իրանք որոշել են սենց անել։ Ասում են, առանձին չափորոշից չեն գնահատում։ Գնահատում ենք ընդհանուր առմամբ ձեր ներկայացված հայտ, այսինքն օբշի են գնահատում, մի հատ գնահատական են մնում, հաշվի առնելով այդ չափորոշիչները։ Այսինքն իր մտքում հաշվի են առնում այդ չափորոշները, եւ ցես դնում ենք մեկ գնահատական։ Այսինքն ինքն ստացվում է, որ եթե այն ժամանակ գոնե հասկանալի էր դիմողի համար, թե ինքը ո՞ր չափորոշիչով է թերացել, հիմա նույնիսկ դա հասկանալի չի։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ պատճառաբանված եւ հիմնավորված դիլնի որոշումը, այսօր դա արվում է սենց ՀՌՀ ամեն անդամ գրում է առանձին իբր հիմնավորում, թե ինչ է ինքը տես գնահատել։ Եթե իրանք բաց է այլ այդ որոշումը ՀՌՀ կայքում կա, այդ հիմնավորումներն էլ կցած են այդ որոշմանը։ Եթե մեկ մարդ լինի, որը կարա կարդ այդ հիմնավորումը, եւ մեր մասով չէ, բոլոր մասնակիցների հասկանա, օրինակ, ինչի է այս մարդը այս գնահատականը ստացել, այն ուս, այն ամոթն ինձ դա հնարավոր չի։ Որովհետեւ որևէ հղում գնահատականին եւ ինչի է այդ գնահատականը այդպեսին, այդ դրանց մեջ չկա։ Ընդհանրապես գոյություն չունի։ Հիմա ես որպես այդ ժամանակը չտանան, չվատեմ, չկարդամ դրան, ասում իրան բաց է, ցանկացած մարդ կարա ուսումնասի, չկա։ Հիմա դրանից, այսինքն դրանից էլ հետո արդեն փաստորեն մի քանի օր հետո, 5 օր հետո ընդամենը դրանից այդ որոշումից գալիս է, որ վճռաբեկը արդեն նաև հանրապետականի վարույթն է մերժում ընդունում իրանց բողոքի, արդյունքում մենք այսօր ունենք արդեն երկու հատ որոշում, որը վերջնական ուժի մեջ մտած է, որը ասում է, որ ՀՌՀ-ն այդ իր անցկացած մրցույթներն ապօրինեն են։ Դրա համար ի՞նչ է տեղ ունեցել, ստեղծվել է մտահոգ իրավիճակ, մեր գործընկերները, որոնք այդ լիցենզիան ունեն, զրկվել են այդ լիցենզիայից, այսօր փաստորեն հանրապետական ծածկույթի որևէ մասնավոր հեռուստալիք, այսինքն մեկը հանրապետական լիցենզիա ստանում առանց մրցույթի, օրենքով սահմանված տարբով իրանց հասնում է լիցենզիա։ Մնացած ոչ մեկ լիցենզիա չունի այսօր։ Ինչ դրա, դա հանձնաժողովի ապօրինի գործունեության արդյունք է, ուղիղ։ Այնպես չի, որ ուրիշ պատճառ չկա այդտեղ։ Հիմա շատ հետաքրքիր երկու անգամ կա, որը էսա ասում եմ, հիմա եկեք հասկանանք, լավ։ Էս ո՞ր օրենքն է, որ խախտվել է։ Եվ էս օրենքը երբ հանդունվել, ո՞նց հանդունվել եւ այլն, եւ այլն։ Ուրեմն այս բոլոր գործողությունները հիմա նայում են ժամանակագրել են, այսինքն ներպետական ակցիաներին պատմության մեջ Հայաստանի Հանրապետության չի եղել վճիր, որ ՀՌՀ-ն կամ իջել այդ ՀՌՀ-ը կայացրել է ապօրինի որոշում բանի վերաբերյալ մրցույթների, եղել է միևնույն վճիր, որը ասել է հետևյալը, որ ճիշտ է, դուք ձեր օրենքներին համապատասխան որոշումներ եք կայացրել, ուղղակի ձեր օրենքն է սխալ եղել, պատկերացրեցի։ Սա առաջի անգամ է, չի եղել այս բանը ՀՀ պատմության մեջ, որ ներպետական ակցիաներով, բոլոր ակցիաներով հաստատվել է, որ պետական մարմինը ՀՌՀ-ն արել է ապօրինություն։ Ուրեմն այդ ամեն ինչը տեղի է ունեցել։ Նրանից հետո, երբ որ Տիգրան Հակոբյանը դարձել է ՀՌՀ-ի նախագահ, ոչ մի չի ունեցել խնդիրը սանձնաժողովում, այս մարդը եկել դարձել է նախագահ 19-ը թվին, այս սանձնաժողովի խնդիրները սկսվել է։ Ուրեմն այն օրենքը, որի մասին մենք խոսում ենք, ընդունվել է իր ընտրվելուց հետո, հետ եմ ուզում ասեմ, ընդունվել է 20 թվականին։ Եվ ինքը անմիջական մասնակցություն ա ունեցել այդ օրենքի մշակմանը։ Այսինքն, այնպես չի, որ այս օրենքին օրինակ ինքը դեմ ա եղել, կամ բան, իրեն վերել են, փաթաթել են, ինքն էլ ստիպված անում է, ինքը վատ օրենք ա,
Ну, չի ստացվում այդ օրենքով աշխատել։ Իրանք մշակմանը մասնակցել են։ Հիմա մասնակցել են, իրանք այդ իրանց մշակած օրենքն ընդունել են, իրանք իրանց մշակած օրենքով չեն կարող մրցույթ անցկացնել օրինական։ Այսինքն ապօրինի մրցույթ են անցկացնում, պատկերացրեցիք։ Հիմա տեսեք, որպեսզի պատկերացնեք նաև ինչ կարգի լուրջ խնդիր ասա, ես ձեզ մի հատ համեմատական օրինակ բերեմ։ Ուրեմն ՀՀ-ն դա սահմանադրական հանձնաժողով, այսինքն ՀՀ սահմանադրության մեջ իրա մասին հիշատակում կա, այսինքն ինքը այնքան կարևոր գործառույթ ունի, որ իրա մասին սահմանադրությունում գրած է։ Մի հատ էլ հանձնաժողով կա, այնպես որի մասին սահմանադրությունում գրած է, դա կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Հիմա եկեք պատկերացնենք, էլի, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը անցկացնում է մի հատ հանրապետական ընտրություններ, ասենք ԱԺ, մի հատ էլ անցկացնում է քաղաքի ընտրություններ, ասենք քաղաքապետի։ Եվ պարզվում է, ասենք մի տարի հետո, որ դատարանով որոշվում է, որ այդ երկուսն էլ եղել են ապօրինի։ Հիմա կենտրոնից հետո հանրությունը, ասենք Հայաստանի Հանրապետության, ճիշտ կհամարի, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ մնա աշխատել։ Չէ, դա անորմալ վիճակ է։ Դա իրանց հիմնական գործառույթն է։ Հիմնական, այսինքն ինքը ճիշտ ընթացքում ինչ-որ աշխատանք տանա, հետևում է եթերի որը, եւ այլն, ունի այլ ֆունկցիաներ, բայց դա հեռու ունի։ Այսինքն ինքը ընթացքում ես չի պարապ նստացել այդ մարդիկ, ունի աշխատանք ունենալու, բայց իրաց գլխավոր գործառույթը դա այդ ընտրությունների անցկացումն է, այս մարդկանց գլխավոր գործառույթը դա մրցույթի անցկացումն է։ Նա մրցույթ մարդիկ անցկացրել են, փաստորեն ինչ մրցույթ անցկացրել են, սա ղելա ապօրինի։ Այն մրցույթները, որոնք որ ապօրինի չեն ճանաչվել, դա ոչ թե նրանից է, որ իրանք ապօրինի չեն եղել, ուղղակի բողոք չի եղել, այսինքն օրինակ մենք չենք մասնակցել, դա բայց իրավունք չունենք բողոքելու, ով մասնակցելա, էլի չէր կարա բողոքել, որտեղ իրանք ենթադրենք շահել են, եթե դու շահել ես, դու բողոքելու իրավունք չունես, էլ իմաստը կորում բողոք, դու ինչի դեմ ես բողոքում։ Բայց եթե որ իրանց բնույթը նայում ենք, այսինքն ոնց անցկացվում մրցույթը, ինքը իդենտիկ կերպով անցկացվեն, էլի որ հատուկ էս մերը վատ են անցկացրել, մյուսը լավ են անցկացրել, եւ բոլոր անցկացել են նույն մի ձևի։ Հետևաբար, եթե ես ձևը ճանաչվել է ապօրինի դատանի կողմից, նշանակում է ընդհանուր առմամբ դուս է գալի, որ այս հանձնաժողովը իր այդ, չգիտեմ, 21 թվից սկսած ինչ մրցույթ անցկացրել է հենց ապօրինի։ Էտա վիճակը սա է, ժողովուրդ ջան։ Դրա համար իմ կարծիքին այստեղ ոչ թե անձնավորության հարց է, չի՞ էլի։ Ես ոչ թե ասենք, ես օրենքի տեսանկյունից եմ ասում, իմ համար անհասկանալի է, եթե մարդը եկել է գլխավոր անձնաժողովի, այդ անձնաժողովը իրանց իսկ մշակված օրենքով չի կարող մրցույթը օրինական անցկացնել, ինչ պատճառով կարևոր չի։ Ուրեմն հավանաբար այդ մարդու ինչ խնդիր կա, էլի, դե ուրեմն ասենք կարող ենք շատ լավ մարդ ասենք, բայց ուրիշտեղ դի գնա աշխատի, էլի, այստեղ չի ստացվում հավանաբար։ Իսկ խնդիրը անձի մեջ է, թե նպատակային կամ դիտավորյալ։ Գիտեք ոնց է, հիմա մենք կարանք ենթադրություն անենք, այսինքն ես ունեմ իմ կարծիքը, դա ինչի է տենց հնում, բայց ես խորը համոզմունք ունեմ, որ նույնիսկ, այսինքն եթե դժվար է լիսենց, էլի, որ մարդուն հատուկ հանձնարեն, ասեն դու գնա ենթադրենք հերկուսին մի տուր տրամադրի լիցենզիա, բայց դա արա ապօրինի։ Այսինքն կարող ասեն մի տուր, բայց չի ենթադրում, որ դա նականի ապօրինի, կարող օրենքի շրջանակներում, էլի, այսինքն պատկերացիք ինչ եմ ասում, իմ շահերի դեմ եմ խոսում, այն իմաստով, որ կարող է վերջը ինչ չտային այդ լիցենզիան, տենց ցուցում կա, որոշում կա եւ այլն, ինչ պատճառներ կան։ Բայց գոնե դա կարելի ավել օրենքի շրջանակներում, էլ այսինքն օրենքը չխախտվի։ Իմ պայքարը ի սկզբանե եղել է դա, ես ասել եմ ժողովուրդ ջան, դի օրենք գոյությունի, օրենքով շարժվեք, ընդ որում իրանք ունեցել են, այս ես հատուկ ես ժամանակացույցը դրտեմ, որ պարզվի, քանի հատ հնարավորություն են ունեցել այս ընթացքում օրենքով անել, շտկվեն, որտեղ ցանկացած դեպքում ընդունելի է, որ ասենք բոլորս մարդ են, կարող է մի անգամ մարդի շոբան անում, ինքը այսպիսի իրավական տեսակետ ունի, դիմացին ուրիշ տեսակետ ունի, ինքը իր տեսակետով է շարժում անում ամրցու, պարզպես խալավար է։ Չեմ տեսնում, որ այտենց ցուցում պիտի տված լինեն, հետ եմ ուզում ասեմ, հետևաբար այն, որ դա արվել է ապօրինի, դա հանձնաժողովի մեղքն է, միանշանակ։ Ուրիշ բա, որ հանձնաժողովը կարող է, հիմա ես չեմ կարող պնդել, կարող է իրանց ինչ-որ մեկը, ինչ-որ ասենք ազդել է իրանց հանձնարարությունը, դրա քաղաքական կամ բան, դրա փաստը այսօր ես չունեմ, դրա համար կարող խոսանք առերևույթ, էլի, որ հնարավոր է, բայց որ ես տենց վստահ եմ, որ դժվար մարդկանց ասածը լինի, թե ապօրինություն արեք, հաստատ տենց բան չի լինի։
Իսկ ինչպես ձևավոր համակին անջատեցին, հա, այդ փոքր տնորից միացրեցին մնացածին չարի։ Տեսեք, ես հա մրցույթային այդ գրակից է դուրս եկել։ Տեսեք, ես հիմա բացատրեմ, որ ես իմ դիրքորոշումը կներկայացնեմ, որովհետև հանձնաժողովը ինչ որ իր դիրքորոշումը հայտնել է իր կայքում, ինքը ասենց տեղ ունեցավ, երբ որ այդ մայրաքաղաքային հանրայինը անջատվեց, որը իմ պատկերացմամբ դա լրիվ օրինական բան էր, օրենքի պահանջն է դա, քանի որ պաստացումա, որ չկա լիցենզիա, հետո որ առանց լիցենզիա չի կարող տեղ ունենալ անհապետական բանի, ուրեմն մուլտիպլեքսում դա չի կարող հեռարձակել որևէ մեկ առանց լիցենզիայի։ Հետո երբ որ տեղի ունեցավ հաջորդ դատական վճիռ, այսինքն պարզվեց, որ դի եւս 5-ը տալի քանջատվի անհապետական փաստորեն բոլոր ալիքները, իրանց մոտ խնդիր առաջացավ, էլի որ փաստորեն սսմոս կլինի, այսինքն միանգամից 6 ալիք, մինչև որ մրցույթը հասկացու, թե անջատված լինի։ Եվ իրանք փաստորեն սենց եղավ, ոնց որ ալիքները իրանց դիմեցին դիմումով, որ մի հատ էլ բացատրեք մեզ այս իրավիճակը, ոնց դրանենք, իրանք էլ նիստ արեցին եւ ասացին, որ մենք գտնում ենք, որ սա ինչ պատճառներով անընդունելի է, դրա համար դի այս երուստալիքները չանջատվեն, հիմնական դի միանա։ Ուրեմն եկեք, որպեսզի իրավական վեճը դնենք մի կողմ, որ խոսանք օբյեկտիվ, որովհետև ես իմ տեսակետն ունեմ, իրանք իրանց տեսակետն ունեն, ես գտնում եմ, որ իրանց գործողությունները առ երևույթ քրեական հանցագործան տարել են պարունակում, բայց դա դնում ենք մի կողմ, որովհետև դա այս պահին հաստատված չի դեռևս դատական կամ որևէ այլ ացան։ Եկեք սենց պատկերացնենք, եթե պիտի չանջատվեր, հիմնականը ինչի անջատվեց, չէ՞, այսինքն եթե օրենքը թույլ է տալի, որ տեսխալ է տեղ ունեցել օրինակ, հիմա ասենք նոր մրցույթ ենք հայտարարել, հիմա միջև նոր մրցույթը ինչ իմաստ ունի, որ հանրային ռեսուրս հանդիսացող հաճախականությունը մնա դատարկ, բերեք թող հեռարձակվի, միջև լինի մրցույթ, այդ դեպքում ինչի հանրային հեռարձակողին ձերկեցին եթերից մի ամիս, ասենք համարյա, եթե պետք է չանջ, այսինքն եթե պետք է անջատվեր, այսինքն ճիշտ է դա այդ որոշումը, որ նա հիմնական, ուրեմն ես 5-ին եմ դիանջատել։ Հիմա դա լավ է թե վատ է այդ 5-ի համար, անության համար եւ այլ եւ այլն, իհարկե վատ է, բայց դա այս պահին նշանակություն չունի, որտեղ դա օրենքի պահանջ է, այսինքն չկա, եթե կամ մենք ուզում ենք իրավական պետությունում ապրենք կամ չենք ուզում, եթե մենք մեր շահերից ելնելով ասում ենք, դելա ոչինչ, այս անգամ օրենքը եկեք անտեսենք, որտեղ մեր շահին չան պատասխանում, ասենք իսկ մի ամիս հետո հենց համապատասխանումը չէ, օրենքը շատ կարևոր է, տես չի լինում, հետևաբար իհարկե դա լուրջ հարված կհասցներ մեր գործընկերներին եւ այլ եւ այլն, մեր պատկերացմամբ պետք է մեր գործընկերներն էլ օրինակ դատական կարգով իրանց բոլոր ուրեմն վնասները փոխհատուցում պահանջեն պետությունից, որտեղ սա պետության հանձինս հանձնաժողովի ապօրինության արդյունք է, բայց այսօր ինչ է ասում հանձնաժողովը, մոտավորապես ես ոնց որ վերաձևակերպեմ, հեշտ պարզ ասեմ, ասում եմ ճիշտ է, մենք ապօրինություն ենք արել, դրա արդյունքում առաջացել են այս ծանր հետևանքները, բայց դե եկեք ուրեմն այս հետևանքները օրենքի պահանջը չկատարենք, որ այս հետևանքները չառաջանան, պատկերացեք մոտարապես այսպես, այսինքն ես օրինակ չգիտեմ, մեկին ծեծում եմ, դա քրեորեն պատժելի արարք է, բայց դե եկեք ինչ չնստացնենք, որովհետև օրինակ դե դա վատ է, էլի ասենք ինձ ենթադրեն, կարող է չգիտեմ իմ ընտանիքը դրանից տուժվի կամ հասարակությունը տուժվի, որովհետև ես օրինակ չգիտեմ ինչ որ դիճ եմ սպառնում հասարակություն, այսինքն հնարավոր չի մեկ մարդու իրավունքը պաշտպանել, մյուս մարդու իրավունքը ոտնահարելով իրավական տեսանկյունից անընդունելի բան է դա, այսինքն ըստեղ հենց այդ է, որտի մենք բոլորս հասկանանք, որ այդ ծանր իրավիճակն առաջացել է հենց այս պատճառով, որ հանձնաժողովը շարունակաբար անընդհատ ու ապօրինի որոշումներ արտա, եւ այսօր էլ շարունակում է դա անել առանց հիմնավորումների, առա շարունակում անել, այսինքն մենք որ չի բացառվում եւ նույնիսկ շատ հավանական է, որ որոշ ժամանակ անց, այսինքն չգիտեմ, ենթադրենք էլի մի տարի, տարի քես, ինչքան որ տեմ են դատական այս բաները, գործընթացները, նորից էլ մի որոշում որ իրանք սխալ են արել, այս իրանք այսօրվա որոշումներն էլ անվավերջանա, չէ՞, այսինքն ստացվում է, որ մենք անընդհատ դիտակցաբար մեր ոլորտի տակ ռումբ ենք դնում, փոխարեն ճիշտ անենք, որ ոչ մեկ չտուժի,
պատկերացիք, հատուկ անում ենք սխալ, մարդկանց ասում ենք, հա դու ունես լիցենզիա, արխեն գնա աշխատի, հետո մի տարի հետո պարզվում, որ այդ լիցենզիան ապօրինն են տվել մարդու, ախր այդ մարդիկ մեղավոր չեն, է, այսինքն այդ մեր գործընկերները, որոնք եկել են մասնակցել են մրցույթի, իրանք մեղավոր չեն, իրանք օրենքով սահմանված կարգով իրանց ասել են, ես ինչ օրը մրցույթ է, ես փաստաթղթերը ներկայացնես, մարդիկ պատրաստվել են, ներկայացրել են, եկել են, հիմա հանձնաժողովն ասում է, «Սյո, մենք արեցինք մրցույթ, դուք հաղթեցիք»։ Այդ մարդիկ մեղավոր չեն։ Բայց հանձնաժողովը այդ մրցույթը անել է ապօրինի։ Դրա համար ստացվում է, որ ես էլ եմ տուժող այդ դրա, իրանք էլ են տուժող, որ հասարակությունը տուժող է։ Պարզ է, ես մի քիչ շատ եմ տուժվել, իրանք քիչ են տուժվել, եւ այլն, բայց բոլորը տուժող են։ Որովհետեւ էությունը նայա, որ սա սսմոս կլի, լավ, կլի ասենք անընդհատ մրցույթ անեն, դիտակցեն, որ ինքը ապօրինի, ի՞նչ շարունակ, ի՞նչից անենք, այնոր, ինչքան կարամ ես շարունակ։ Իս իմաստը ո՞րն է։ Էլ այսինքն մենք հանձնաժողով ենք պահում հատուկ, հարկատուրերը հարկ են վճարում, այդ մարդիկ գնում են գործի, աշխատավարձ է ստանում եւ այլն, օրենքներ ա գնում, իհարկե ենթաուրես դրական ակտեր են ընդունում, ժողով են անում, մրցույթ են այդ արում, բոլորը մասնակցում են, վերջում իրան դիտակցած հատուկ անում են ապօրինի։ Անհասկանալի process է։ Սա ինքն անընդհատ շրջապտույտ առնելու է, էլի այստեղ կամ թիմիը պահ կանգնենք, այսինքն ասենք, լավ, հերիք է, եկեք ընդունենք, որ սխալ ենք արել, որովհետև սենց ասեմ։ Իրանք ընդունեն թե չընդունեն, սա արդեն հաստատված փաստ է, ինքը դատարանի վճիրը։ Դատարանի վճիրը չկատարելը քրեորեն պատճենի արարքա, չես կարող չկատարես։ Հիմա այստեղ Եվ բայց միևնույն ժամանակ այն, որ իրանք կարող են ապօրինություն, այնպես չի, որ իրանք դրա համար ասենք հասնում է քրեական պատասխանատվությանը։ Սա ուղղակի ապօրինություն է, սա հենց հանցագործություն չի, էլի իրանք արածը։ Հիմա եթե իրանք ցենք շարունակեն, ես չեմ զարմանա, որ մենք կարող ենք դանկ հասնենք արդեն, որ իրանք հանցագործ են դառնում։ Ես չեմ ասում կարող է դա անում են չգիտակցելով, կարող անում են առանց հասկանալու, այսինքն չեմ ասում անում են դիտավորյալ, էլի դժվար իրանք բոլորը ուզենան դիտավորյալ հանցագործություն անեն, էլի, բայց կամա թե ակամա մենք կամաս-կամաս դրան ենք գնում, այսինքն փոխարեն ընդունենք ինչ են կարի, ասենք դե լավ, այլոմա սխալվել ենք, եկեք շտկվենք, ֆոնս գրել է դատարանի պահանջներին, այսինքն օրենքի պահանջներին համապատասխան անենք, մրցույթները շարժենք առաջ, իրանք դա անում են ուտես, էլի, ոնց իրանք հարկ։ Կներեք, բայց ինչու եք այդքան լավատես, որ դիտավորյալ չի, որովհետև նույն Տիգրան Հակոբյանին հենց այս շաբաթ նորից առաջադրեցին Թեկնածու ըստեյության իշխանությունը փաստորեն խրախուսում է այս ամբողջ գործընթացը։ Ես էլ եմ ասում, հիմա, հա, ես ընդունում եմ, բայց նայեք, ասենք հիմա մարդը ընտրվում է ՀՌՀ անդամ, հետո էլ կարող է ընտրվում է ՀՌՀ նախագահ այս տարում։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, արժի արդյոք ՀՌՀ անդամ լինելու կամ նախագահ լինելու խաթր, ասենք դառնալ քրեորեն պաշտելի արարքի կատարող, որի համար ինքը կարող է ժավը դատվի։ Այսինքն ես ունենք դրանք համեմատելի բաներ չեն, էլի։ Այնինչ էդ եմ ասում, ապօրինություն տրա խաթր կարող է մարդը որոշի անի, ասի դե հիմա ինձ անձամբ դրա համար ոչինչ չի լինի, հա պետությունը, չգիտեմ, կարող է փոխհատուցում տա դուժացներին, կարող է չտա, բայց ես իմ համար կաշխատեմ, կարող եմ միջև այդ իմ ժամկետն էլ ավարտվի, ես գնամ թոշակի կամ ուրիշ գործի անցնեմ, այդ ինչ որտեղ, այսինքն իմ համար ընդունելի մտածելակերպ չի, բայց ինչ որտեղ հենա կարաս էլի դրանք ինչ որ համեմատելի բաներ են, բայց մարդը հանցագործություն անում արդեն, հասկանում եք, եւ այստեղ վատը ի՞նչն է, որ քանի որ մենք նայում ենք, որ դա ոնց որ իրանց այդ պարզաբանումը եւ այլն դա հանձնաժողովի անունից է տրվում, դա ոնց որ դառնում է, որ կոլեգիալ է, էլի ինքը միանձնյա որոշում չի, այսինքն սա հանձնաժողովն է եկել այդ եզրահանգման, ոնց որ կամա թե ակամա դառնում է, որ բոլորին սարքում են հանցագիծ, այսինքն մեր պատկերացիք ոնց որ խմբակային հանցագործություն դառնա սա առ երևույթ, էլի այստեղ խնդիր կա, ընդ որում նորից եմ ասում, շատ հնարավոր է այդ մարդիկ դա չեն դիտարկում, այսինքն իրանք լավ բանից են դրդվում, որ դե լավ ոնց անջատենք 5 գալիք, ես դրա մեջ ոչ թե ես ասում եմ այդ անջատելը լավ բան է, ես ասում եմ պետք է անել ապօրինություն, որ այդ տեսորին չհասնենք, բայց եթե այդ տեսորին հասել ենք, հիմա դուս է գալի, որ համ իրանք են առ երևույթ հանցագործություն անում, համ դառնում է, որ մեր գործընկերներին սարքում են այդ հանցագործության ինչ-որ մասնակից անհասկան, այն մարդիկ էլ մեղավոր չեն, այսինքն իրանք գրում են, ասում են լավ, հիմա եղել է, դու ապօրինություն ես արել, հիմա մենք ինչ անենք, ասում են արդեն դու պրոբլեմ չունես,
Այդ հանձնաժողովում հեղինակավոր մարդիկ էլ կան, որևէ առանձին կարծիք հայտնել կամ այս իրավիճակի վերաբերյալ արձագանք եղել է։ Այսինքն ինքը, որ այդ մենք մի հատ թույլ հաստատություն ունի, որը ՀՌՀ կայքում ներկայացված է, որը ես հիմա կարող եմ անվանումը ճիշտ չասեմ, բայց ինքը ոնց որ հերոստատեսությունների դիմումին ի պատասխան պարզաբանում է, թե օրենքը ինչ է ասում, ինչ պետք է անեն իրանք այսօր, էլ այսինքն իրանք շարունակ են հերարցակվել, դեպի դադարեցնեն հերարցակումը եւ այլն, այս խնդիրն է։ Եվ դրանից հետո կամ այդ որոշման մեջ որպես այսին առանձին կարծիք որևէ անդամ չի հայտնի։ Հիմա ես դրա համար եմ ասում, ինքը իմ համար պարշի, ինքը միանձնյա որոշում է, այսինքն ինքը ոնց է, էլի իրավական տեսանկյունից ընդհանրապես այդ պարզաբանումը ինչ է, որովհետև ցանկացած պետական մարմին ինքը լիազորություններ ունի, էլի ինքը իր լիազորությունները ամբողջությամբ սահմանված են սահմանացամբ եւ օրենքներով, ինքը չի կարա իր կողմից որինի ինքը ինչ լիազորություն ունի, էլի հետեւաբար ես ինչ լավ չգիտեմ իրանց լիազորությունների շրջանակներում այդ պարզաբանումը ինչ է, էլի ինքը կոլեգիալ որոշում է, նիստի արդյունք է, թե չգիտեմ ուղղակի նախագահի, ո՞ չգիտեմ, դրա համար չեմ կարպնդեմ, բայց որ դրանից բացի որևէ այլ օֆիցիալ պարզաբանում փաստաթուղթ բացատրություն չի եղել, դա փաստ է, եւ ի՞նչ է տեղ ունեցել, պաստորեն այդ հանրապետական ծառայության ալիքները մնացել են, չէ՞, ուրեմն բանից դուրս չեն եկել մուլտիպլեքսից, հմեկն էլ վերադարձվել է մուլտիպլեքս։ Եվ կներեք, մի հատ էլ շատ կարևոր բան ասեմ, դա հետաքրքիր է, ուրեմն կհիշեք, կարող է էլի մի քանի ամիս առաջ, երբ որ մենք ուրեմն Պաստորենես մայրաքաղաքային մրցույթ եղա, որը ՀՄԿ-ը հաղթեց Պաստորենես մայրաքաղաքային սփռման, որոշ ժամանակ անց մի հատ աղմուկ բարձրացվեց, ՀՌՀ-ն դրան ակտիվ մասնակցում էր նախագահ Տիգրան Հակոբյանի անձով, նրա մասին, որ ուրեմն իրազեկ քաղաքացիների միավորումը դիմել էր ՀՌՀ-ին, ասել էր խնդրում եմ ձեզ տրամադրեք, թե ով ոնց է քննարկել այս մրցույթում, նրանք էլ տրամադրել էին, սրանք էլ եկել էին այն եզրանման, թե իբր հանձնաժողովի երկու անդամ ոչ օբյեկտիվորեն մեզ ավելի բարձր գնահատական են դրել, քան դնեն, այսինքն ապսուրդ դեկարիալը, որ այդ սախ կոպիտ ասած աղմուկի իմաստներ են, որ մեկը մեզ ավելի ուժեղ կրել, էլի քան կրելա, ասես, այսինքն խնդիր չկա, ինքը կրելա եթերում, բան, բայց ասում չէ, ոնց որ թե ավելի ուժեղ կրել։ Եվ դրա մասին խոսեց նաև Տիգրան Հակոբյանը, ՀՄԿ-ը դրա մասին արեց սյուժե, ուրեմն այդ բանը, հանրային խորհուրդը ՀՄԿ-ի տարածեց հայտարարություն, որ սա անընդունելի երևույթ է, այսինչ անհատահոգի չէ, որ շուրմանցինք այսպես ոչ օբյեկտիվ են քվեարկում եւ այլն, եւ այլն։ Ուրեմն այդ պահին պարզվեց, որ փաստորեն ըլլումա դիմել եւ ստանալով ոնց է քվեարկել, այնինչ օրենքն ասում է, որ այդ քվեարկությունը դիլի փակ։ Օրենքի պահանջը դա։ Մենք այն ժամանակ այդ հարցը բարձրացեցինք, ասացինք մենք էլ ասուլիստրաֆիրեցինք, պարզաբանեցինք, որ սաղ այդ իրանց ասածները հիմնավոր չեն, սաղ ինքերը բերեցինք, այսօր արդեն պարզ դարձա, որ ճիշտը մենք ենք, այսինքն իրանք կարել են ապօրինություն, դրան էլ մի հատ էլ գումարվեց, որ բացահայտվեց այն հանգամանքը, որ իրանք նաև փակ քվեարկություն չեն անում, բաց քվեարկություն են անում, եւ իրանք հարմար ժամանակ, կոպիտ ասած ու իրանք հարմարը տրամադրում են։ Հիմա լավ, այսօր անց ապօրինը մենք այդ ժամանակ արդեն առաջացանի դատերը վերջացել են, մենք շահել ենք, այդ հարցը դատարանների արչակ այդ տեսքով չի բարձրացվել։ Հիմա եկել ենք այսօրվան, արվել է նոր մրցույթ, այդ մրցույթին մենք մասնակցել ենք, բնականաբար եւս պարտվել ենք նաեւ այս մրցույթում, հիմա մենք դիմում ենք, ասում ենք, դե լավ, կասես ո՞վ ոնց է քվեարկել, ասում է հար, այսինքն է քվեարկել, այսինքն էս ժամանակն անցնում է, օրենք է, դատարանի վճիռները կան, ինքը մեկը հիմա էլ անում բաց քվեարկություն, պատկերացնեք ինչ է կատարվում, այսինքն ինքը ոչ թե չի պատճառաբանում, չի հիմնավորում մենակ, մյուս պահանջներն էլ չի կատարում։ Մի մոմենտ ասենց մի հատ իրավական դիրքորոշում հայտնեցի իրանք, ասենց բանավոր հարցազրույց դեմ։ Ասում եմ փագը չի նշանակում գաղտնի։ Ասում եմ բա փագը ո՞րն է, էլի։ Ասում եմ փագն է նա, որ այ հեսա մի մոմենտ նստած ենք, պտի այ հեսա քվիարկենք։ Այ այդ մինչև քվիարկելով մեկ այդ 5 րոպեն է, այսինքն այդ վերջում որ նիստը բացում են, հիմա նշեն, որ դու հաշվում ես, դնա նոր հաղթեց։
ասմա, այդ ընթացքում դիմար չի մանա ու ոնց է քվեարկել, հետո որ քվեարկությունը վերջացավ, բացավ, այդ 5 րոպեից հետո, ով դիմի, ասմա, մենք իրաց կտամ, այսինքն, գիտեք ոնց է, սա իրավական հարցը չի էլի, ինչ որ հայոց լեզվի հետ խնդիր կա էլի, եւ այդ հարցն էլ որպեսի բոլորիս մոտ հարց չառաջացնի, այսինքն որպեսի չստացվի, որ կրկին մենք ասում ենք սա մեր իրավական դիրքորոշումն է, մի գուցե մենք սխալենք եւ այլն, դրա համար մենք որպեսի այդ հարցը չառաջանա, ժամանակին դիմել ենք այդ հարցով ՀՀ կառավարությանը, դիմում ենք ուղղակի, ասում ենք խնդրում ենք մեզ պարզաբանել այս օրենքի մեջ որ գրած է փակ, դա ի՞նչ է նշանակում, կառավարությունը ուրեմն ուղարկել է այդ նամակը արդարդացան նախարարության, արդարդացան նախարարությունը մեզ պատասխանել, հա, որ ընկերներ ջան, փակը դա գաղտնի, պարզ է դա էլի, մենք դա հասկանում ենք, բայց ասենք մենք հարցն ենք, կարող է մեր դիրքորոշումը ամեն դեպքում սուբյեկտիվ է, այսինք մենք այսօր ունենք, մենք գիտենք, որ փակը դա գաղտնի, հա, եւ դրա իմաստն էլ է պարզ, դա դատարանել է բազմիցս նշել տարբեր դրվագներով, իմաստ է նա, որ ենթադրենք ՀՌ անդամը դի քվեարկի, հիմա իրա վրա տարբեր տեսակի ազդեցություններ կարան ունեն, թե իրանց վերադասը կարա իրա վրա ազդի, թե ես կարամ օրինակ ազդեմ, տեսականում են էլի, կարամ գնամ ասեմ, այ ես քեզ ասեմ, չգիտեմ, կդանակահար եմ, եթե դու ինձ վատ քվեարկես, էլի, դրա համար օրենքը նախատեսել է, ասմա պիտի գաղտնի լինի, որ դու չի իմանաս ո՞նց է քվեարկել, այսինքն ճիշտ է, կարող է քեզ թվում ա, որ դու ես մարդու վրա կարում ես ազդես, բայց մարդը որ գնաց քվեարկեց, ի ասում է իհարկե ես քո ասած արել եմ, օրինակ, էլի, այսինքն ինքը այդ օրենքի այդ տրամաբանությունը տալիս է անկախություն անդամին ՀՌՀ, ինքը ոչ մեկից կախված չի, ինքը ոչ մի բանից չի կաշկանդվում, չի վախում, որ իրա վրա կազդեն, այ այտենց հետո չգիտեմ մեկին բանկանեն իշխոր տեղեկությունը տրամադրեն, հիմեկ իրանց մասին վարկաբեկի սյուժե կանի, պատկերացրեք ինչ ասեմ, այդ ամենը ինչից է, թե հետապնդումից խուսափելու համար է օրենքը նախատես է այս ամեն ինչը, իսկ ես մարդիկ դա այսպես են մեկնաբանում, ասում եմ դե գիտես ինչ, դա քանգը, դա այդ մի քանի վարկյան կամ րոպե, դի մարդ չի իմանա հաշվի առնելով, որ ոչ միայն երկուսի լիցենզիայից, այլև շատ մասնավոր հեռուստաընկերությունների։ Տեսեք, այս հարցը շուրջ մի երկու բան ասեմ, էլի մի երկու բան հիշացնեմ, կտեսնեք։ Ուրեմն սկսենք դրանից, թե պետք է արդյոք այս տիպի հեռուստատեսություն, թե այն տիպի հեռուստատեսություն։ Ուրեմն դրա մասին մենք կարող ենք արդյունք հայտնել, ինքը կլինի սուբյեկտիվ, այսինքն մենք հիմք չենք կարող դնել տակը, չենք կարող վստահ պնդենք, որ այդ է ցանկությունը, օրինակ ես ավելի շատ կասկածում եմ, դրա մասին ավելի շատ հիմքեր ունեմ, որ ուղղակի չեն ուզում անկախ լրատվամիջոց լինի լիցենզավորված, հասկանում եք, այսինքն երբ որ լրատվամիջոցը ստեղնդվորում կարևոր չի, ինքը իր ընդհանրապես այդ տերմինը որ կա, որ ենթադրենք ընդդիմադիր լրատվամիջոց կամ իշխանամետ, իմ համար ընդունելի չի, ես հասկանում եմ ասենց, որ կամ լրատվամիջոցն անկախ է, կամ ինքը անկախ չի, հիմա եթե ինքը անկախ չի, արդեն կախված է ումից, կարևոր չի, իշխանությունից է կախված, ընդդիմությունից է կախված, ինձանից, ձեզանից, ինչ որ մեկից կախված, այսինքն իրա վրա ալումը ազդել, իրա հետ ալումը պայմանավորվել, գալ ընդհանուր ինչ որ հայտարի, որ արի դու սենց, մենք էլ սենց, եւ այլ եւ այլ, երբ որ անկախ է, իրա մեջ վտանգ կա, էլի, ասում են, բայց հիմա դե շատ պետք է, ասենք հիմա կարող է ասենք այսօր ոնց որ այդքան վնաս չի տալի, բայց վաղը որ մի բան ասի, մենք էլ ասենք չի լսելու, ինչ սա, մեր ինչին ա պետք, մեր գլխին ասենք բան ստեղծենք, այսինքն ես ավելի շատ հակված եմ, որ խնդիր կա ազատ անկախ լրատվամիջոցի հետ, հիմա մյուս հարցը, տեսեք օրինակ շատ հետաքրքիր բան տեղ ունեցավ, երբ որ այս բանը տարածեց ՀՀ-ն, այդ այսպես կոչված պարզաբանումը, թե ինչու պիտի չանջատվեն այս հեռուստաալիքները, այնտեղ շատ սրտաճմլիկ երկար տեքստ կա, թե ինչ ահավոր բաներ տեղի կունենան այդ ԶԼՄ-ների հետ եւ հանրության հետ, եթե իրանք այս մի քանի ամիսը եթերից զրկվեն, եթե մենք ուղղակի հետ գնանք տարի ու կես, ուրեմն եւ երբ որ մենք եթերից զրկվեցինք, երբ որ այդ հարցը տալիս էինք ՀՀ-ին, ասում էինք, բայց չէ՞ որ դրա արդյունքում մենք այսպես այսպես դժգոհ ենք, չէ՞ սա խնդիր է,
ժողովրդն էլ է դժվում, որովհետև բազմազանությունը եւ բազմակարծությունը դժվում է եւ այլն, ասում են, դες բան ընդհանրապես չկա, բայց ինչի կանանք ստանում։ Գոյություն ուներ մալուխային ցանցեր, վերջը տեխնոլոգիան զարգացել է, YouTube գոյություն ունի, չգիտեմ, բանկը, դուք ի՞նչ քնթիր ունեք։ Դուք պրոստը հանրային մուլտիպլեքսում չեք լինի, այնտեղ հոկալին էի, հանրությունների կարա ձեզ նայի, դուք որևիցե խնդիր չեք ունենա։ Հենց հերթը ասա, որ դա արդեն մենք չենք, ուրիշն է, ենթադրենք ու իրա մեղքով ու շատ են, պարզվեց, որ դա էլ մի կոնվենցիայի եվրոպական մարդու իրավունքների կոնվենցիայի 10-րդ հոդվածի խախտում է։ Այլ չգիտեմ, այս հանրությունը ոնց որ բան, տեղեկատվություն ստանալու իրավունքի խախտում է։ Այլ մոտա որ կարդում ես, ոնց որ բան է նսել, այսինքն լացդ գալիս է, էլի թե ինչքան մտահոգ է հանձնաժողովը, այդ բոլոր երևույթներին նկատում, բայց մտահոգ ամենակեն ժամանակ, երբ որ են ձեռը տալի մտահոգները։ Այդ նույն հանձնաժողովի նախագահն Իրանակոբյանը ձեզ հիշացնեմ, դրանից երկու ամիս առաջ Facebook-յան իր էջում գրում էր, ասում էր առնվազն երկու լիցենզավորված հեռարձակող կա, որը իր եթերային քաղաքականության ընդդրության, այսինքն պատճառով կարող է լիցենզիայից զրկվի։ Խոսքը այն ժամանակ գնում էր 5-րդ տարուքի եւ երկիր մեծ այդ մասին, որովհետեւ այդ ակցիաներներ տեղուներ ու դիմադրության շարժման եւ այլն, այլ մարդիկ էլ հավանաբար ասենք լուսաբանում էին այնենց ոնց որ դուրս են գալի, ենթադրում եմ, հիմա չփնդեմ։ Այսինքն այդ ժամանակ երկու գործող լրատվամիջոցի հանձնաժողովի նախագահ սպառնում էր լիցենզիայի խլելով եւ չէր մտածում, որ դա առաջացնի խնդիր, որ հանրությունը տեղեկատվություն ստանալու իրավունք կկորցնի, բազմազանություն կորի, կոնվենցիայի 10-րդ հոդվածը խախտվի, այդ ժամանակ ընդհանրապես դա խնդիր չէր։ Այսօր մի քանի ամիս հետո, երբ որ դա ոչ թե ցանկության կամ բանի, այլ դա օրենքի ուղիղ իմպերատիվ պահանջ է, այդ պահին բոլորը հիշում են, որ չէ, ախր դա ասես չի դեն ինչպես կարելի է, պետքա վերջը ժողովուրդը, բան կոնվենցիան, ժողովրդավարությունը։ Այսինքն հասկանում եք ոնց է ստեղ ընդհանուր առմամբ մենք դա տեսնում ենք, էլի դա որ դա ես ինչ ես ասում եմ, սա ասած բաց աղբյուրներում գոյություն ունեցող տեղեկություններն են չէլի, ես ասենք ասում եմ, այն մենք իրար հետ իշխոր մենք այդ խոսել ենք, ես ու փակ տեղեկություն, սա բաց է, ասենք հանրությունը կարա նա եւ տեսնի, որ սա քրկի երկակի, երրակի, քառակի ստանդարտներ ոնց հարմար է, ասենք այս պահին տենց են առաջնորդում հանձնաժողով, ասենք չգիտեմ, ասում եմ մի ամիս, այլ այլևս ասենք կարող է դա տենց չի հարմար, սենց հարմար, սենց են առաջնորդում։ Հիմա դրա խնդիրը այն է, ես անկեղծ եմ ասում, որ դուս է գալի այս պայմաններում, ավելի լավ է օրենքը փոխվի, մոտարապես սենց գրվի, որ ոչ մի բանը չեն պատճառաբանում, ոչ մի բանը չկա, ոնց հարմար է այս 7 անդամինը տենց է։ Դա գոնե անկեղծ կլինի, էլի, այսինքն ես կհասկանամ, որ դե իմ համար արդեն օրնակ պարզ է, որ այս 7 անդամը ասենք ինչ չեն ուզում։ Ես չեմ մասնակցի մրցույթին, հասկանում եք ինչա։ Կդենեք, էլի իսկ ուսումնասիրություն ունեք այս վերջին մրցույթների հետ կապված, թե այդ հաղթողները որքանով էին իրոք արժանի հաղթանակի, որովհետև այնտեղ կա օրինակ Boon TV, որը ունի օտար երկրի, այսպես ասած, ֆինանսավորման աղբյուրներ, եւ արդյոք սա եւս մտահոգիչ չպետք է լիներ ՀՀ-ի համար, թե ինչ քաղաքականություններ իրենք իրականացնելու։ Պես է, պատասխանեմ ձեր հարցին։ Ուրեմն եկեք երկու բան տարանջատենք։ Ուրեմն Boon TV-ն մեղավոր չի, որ ինքը հաղթել ամրցույթում։ Ինքը մրցույթ է այն տարածել։ Ինչպես եւ մենք եկել ամրցույթի մասնակցել։ Ես որքան տեղյակ եմ, ինքը չի էլ թաքցրել, որ իր ֆինանսավորումը դրսից է, այսինքն ասել է, ես դրամաշնորներով եմ ֆինանսավորում եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն այդ մարդը օրենք չի խախտել, չի թաքցրել ոչ մի բան։ Ես գալիք սպասում եմ երկու մրցույթ, այսինքն մի հատ մայրաքաղաքային, մի հատ հանրապետական։ Մենք այսօրվանից ասում ենք, որ այո, երկուսին էլ պարտադիր մասնակցելու։ Եվ եթե այդ երկու մրցույթն էլ տեղի ունենան օրենքի խախտման, պարտադիր բողոքարկելու ենք այդ արդյունքը, պարտադիր։ Եթե այնպես ստացվի, որ ներպետական ռացիաներում չհասնենք հաջողության, պարտադիր կգնանք մի հետ։ Սա մեր համար պրինցիպիալ հարց է, մենք գտնում ենք ոչ թե խնդիրը ոչ թե մեր անձնական շահնա, այլ խնդիրը ոլորտի շատ ավելի գլոբալ շահը, որովհետև այս պայմաններում ցանկացած ԶԼՄ-ի, ցանկացած պահի
իրանց հարմար ձևով կարան զերկեն լիցենզիայից, կամ չտրամադրեն լիցենզիա հերթական անգամ, կամ տան լիցենզիա ու ուզում են։ Հիմա այդպես թվացյալ տպավորություն կա, որ եթե օրինակի համար դեսրան ուզում են, տվեցին։ Եթե ապօրինի են տվել, նույն ձևով վաղը չեն ուզի կխլեն։ Այսինքն այն մարդը, որ այդ լիցենզիա ունի, միևնույնն է պաշտպանված չի հասկանում, եկ անկախ նրանից, որ այսօր ունի։ Ստեղ խնդիրը հենց այդ է, որ պիտի նենց լինի, որ եթե մարդը այդ լիցենզիան ստացել է, դա լինի օրենքով, որ վաղը բանել փոխվի, իշխանությունը փոխվի, հրը կազմել ինչ-որ չափով փոխվի, կամայական ձևի չկարողանան այդ մարդուց լիցենզիա խլել։ Պատկերացնում եք, կամայականություն է ինքը, որտեղ եթե ես կարամ այ օրենքն ասում եմ, թե լիցենզավորված ես, որ հեռարձակվես, ասում չէ ոչինչ։ Այդտենց կարաս ասես, դե գիտես ինչ, ոչինչ, արեք ասես, այս մրցույթն էլ թողնի, մի ինչա գրած ասենք, թե ես կմի ամսում անես կամ երկու ամսում անես օրենքով։ Այդու մի երկու տարի հետո կանենք լավը խառում ենք։ Կլինի ի՞նչ տարբերություն։ Այսինքն եթե մենք օրենքը դնում ենք մի կողմ, այդ մի կողմը դնելու չափը արդեն կարևոր չի։ Մենք էլ դրեցինք, ես լրիվ դրեցինք, մեկ ամես, այդ է մտավախությունը մեր, այսինքն եւ դրա համար այդ եմ ասում, այստեղ նույնիսկ կարևոր սենց ասեմ էլի, պրինցիպալ չի ով հաղթեց։ Հիմա մենք օրինակ դրա մասին ընդ որում ես, այսինքն ց հարաբերակա ինչ եմ արտահայտել, բայց շրջանակում բոլորը իմացել են։ Իմ մտածումը սենց է, որ եթե այս մրցույթն լինի, նույնիսկ մենք այդ մրցույթում հաղթենք, բայց այդ մրցույթը պարունակի ապօրինություն է, ես դի հորդորեի այն մնացած մասնակիցներին, որտեղ ես չունեմ էլ, չի ունենա իրավական հնարավորությունը, ասելու եմ դուք գնացեք պրոկարգին, որտեղ վերջը պիտի մի օր այս հարցը ինձ կարգավորվի, որ էլ էս նրա մասնան չանադառնանք, այսինքն չստացի, որ ամեն անգամ մեկը մրցույթից հետո ասեն բաժա, չէ՞ որ մեկը պարտվում է մրցույթում, ինձ միշտ մեկը հաղթում է, մեկը պարտվում է, ինձ չլի, որ ամեն անգամ էս պարտումը վստահաբար վստահելի, որ իրան ապօրինի են ձերքերին, ապօրինա պարտվեց մի քանի տասնյակ խոսքի ազատությամբ որ մասը մենաշնուն։ Հա, տեսեք, իմ կարծիքն է, որ ընդհանրապես մենաշնորը ձեռնտու չի, ոչ թե մենակ հասարակությանը, այլ առաջի հերթին իշխանությանը, որովհետև մենաշնորը նշանակում է, որ բազմազանություն չկա, այսինքն բոլորը ասում են նույն բանը, արդյունքում ստացվում է, որ կարևոր չի դու ունես 1 ալիք թե 28, իրանք բոլորը նույն բանն են ասում, պատկերացեցիք, սկսում է մարդը ինչ տարբերություն ինքը մի հատն է նայելու։ Դրա համար իմ կարծիքը նայա, որ եթե կա այդպիսի ցանկություն, ինքը ամեն դեպքում վնասակար է այդ ցանկությունը մեծ օրինակ։ Բայց Երևույթին հեռուստատեսային եթերներից ա զրկում, հեռուստաընկերությունների թողնում ա YouTube-յան, Facebook-յան եւ այլ ալիքները։ Չի ասում օգտվի դուներանից, ես կաշխատեմ հեռուստատեսային էկրանների հեռուստացույցով, բայց դու կարաս երկրորդ այդ ընտրանք մնա օգտվես Facebook-ից, YouTube-ից եւ այլ։ Արդյունքում ի՞նչ ստացվել ա, որ դու չես վստահելու եթերին։ Եթերում ասենք հնչած կարծիքը չի լինելու քո համար վստահել, դու ստիված գնալու ես, ասենք փնտրես այլ կարծիքներ, այլ ակտուներ, ճիշտ է, ազգամնակցության ինչ-որ տոկոս այդ հնարավորությունից զերկված է, բայց մեծահասակները ոչ բոլորը հեռախոսներից օգտվում, համակարգիչներից օգտվում, հիմնական մաս ովքեր թոշակառուներում, որոնց թոշակը բարձրանում է Երևանի ընտրություններից առաջ, նրանք միայն հեռուստացույցի առաջ են նստած, ավարտում են հեռուստացույցի ոչ թե Facebook-ի, բայց այնուամենայնիվ եմ ասում, համաշխարհային փորձություն է տալիս, որ եթե ողջ եթերը ողողված է մեկ կարծիքով, մարդը շատ կարճ ժամանակ հետո սկսում է այդ կարծիքին չվստահել, կարող է ինքը մյուս կարծիքը չել կարում լսի, բայց այդ ալիքները, որոնք նույն կարծիքն են հայտնում 28 հատ են թե մի հատ, մեծ տարբերություն չկա։ Հիմա օրինակ մեր խնդիրը ի՞նչն է, նաև տեսեք, հիմա մենք մասնակցում ենք, դի մասնակցենք մրցույթի մայրաքաղաքային, որին մասնակցելու է նաև Հ1-ը, չէ՞։ Մենք ոչ ենք ասում Հ1-ը վատալիք է կամ էսա կամ այնա, մենք ասում ենք պարզապես, ասում ենք հանրապետությունը արդեն կարում ա նաև տալիքը, գոյություն ունի առանց մրցույթի տված լիցենզիա հանրապետական սփռմա։ Հիմա դուք նույն է տալիքից մի հատ էլ սարքում եք մայրաքաղաքային, այսինքն մայրաքաղաքի բնակիչը երկու տարբեր ալիքով նայում է փաստացի նույն ալիքը,
Դա դրա համար սահմանադրությունը հանձնաժողովին։ Չի ասում դու մենակ բազմակարծություն դի ապահովես։ Ասման նաև բազմազանություն դի ապահովես։ Այդ բազմազանությունը սերիաներն են անվորակ, հաղորդաշարերն են։ Չէ, բազմազանությունն է նա, որ շատ ալիքներ լինեն։ Այսինքն տեսականորեն ձեզ ներկայացնեմ, ենթադրենք գոյություն ունի հերոս տալիք, ասենք կարող ենք համեք, որպեսզի բանը լինի, որը աշխարի ամենաբազմակարծակցությունը ապահովող ամենալավ ալիքն է։ Իրանից աշխարհում ավելի լավ բազմակարծությունը ապահովող ալիք գոյություն չունի։ Դա չի նշանակում, որ ինչքան չաստատակա Հայաստանում, պետք է տանը մեկին։ Բազմակարծությունը չի ապահովում ի հաշիվ մեկ անձի ներսում բազմակարծության։ Բազմակարծությունը ապահովում է ի հաշիվ նրա, որ մենք բազմազան ենք։ Ես հասկանում եմ, բայց եթե ցենզայի ձերկվում են այն հերոս, տանկերություններն ովքեր նայք բազմազանությունը ապահովում են, հրատվությունը, խոսքը, հաղորդաշարը, ինչը որ պետք է լսարանը իմանա, ես նկատում եմ դա։ Իսկ ինքը թողնում այն հերոս, տանկերություններին ովքեր ողողված են անորակ սերիալներով, անորակ փողոցային բառապաշարով, հաղորդաշարերով։ Եկեք որպեսզի մենք մեր գործընկերներին չէ անանենք, չքննադատենք, չվիրավորենք, այլ այն, ճիշտ է, այսինքն սենց ամենք, մոտեցումը հետևյալն է, ոչ թե, այսինքն կարող է, ես գտնում եմ, որ դա անճաշակ սերիալ է, դու գտնում ես, որ ճաշակով է, դա հենց բազմակարծությունն է, կամ հակառակը, դու գտնում ես, որ անճաշակ է, ես գտնում եմ, որ ճաշակով է, իմ ասածը այն է, որ հանրությունը պետք է այդ շանսը ունենա, մի հատ ձեր կարծիքը լսի մի հատ իմ, որպեսզի ինքն էլ իր կարծիքը ձևավորի։ Իսկ ասածն էլ այն է, որ ասածն է, որ չեն թողում, որ ձեր կարծիքը։ Այո, ԹՌՀ-ն իր չափորիչներին համապատասխանում են լիցենզիա ստացած հերոս անկերությունները։ Դե դա արդեն պետք է որոշի օրենքով առաջի հերթին անձնաժողովը, եթե անձնաժողովը սխալը որոշում, օրենքը թույլ է տալի դիմել դատարան, դատարանը նույնպես ունի դրա իրավունքը, եւ օրինակ մենք այս պայն ունենք նման հայցերել ունենք, այսինքն մենք ոչ միայն դիմել ենք հայցով այն մասին, որ ապօրինիա եղել մրցույթը, դիմել ենք նաև այն մասին, որ այդ ապօրինության արդյունքում մենք չենք ստացել լիցենզիա, այսինքն մենք պահանջում ենք նաև, որ մեզ այդ լիցենզիան տրամադրեն, այդ էլ օրենքով թույլ է տրվում, բայց դա քանի դեռ դատարանը չի վճռել, մենք իրավունք չունենք պնդենք, որ դա այդպես է, դա կլինի մեր անձնական կարծիքը, բայց չի լինի օբյեկտիվ իրականություն։ Նաև ես փորձում եմ օբյեկտիվ իրականությունը փաստերը առանձնացնել, դրանք անվիճելի բաներ են, էլի արդեն վերջ, մինչև այդ կարա ենք վիճենք, հիմա էլ չենք կարա, այս արդեն պարզ է ոնց է, այն մնացածը դա կարծիք է, հիմա ես կողմնակից եմ, ասենք մեր դիրքորոշում ընդհանրապես իմ անձի, մեր կազմակերպության, այն է, որ բազմակարծությունը և բազմազանությունը, դա անհրաժեշտ պայման է ժողովրդավարության համար, անկախ նրանից մենք այդ կարծիքը հավանում ենք թե չէ, պատկերացեցիք, այսինքն անկախ նրանից այս սերիալը ինձ դուր է գալի թե չէ, այս մարդու լրատվության ասենք ընտրված ոճը իմ գաղափարներին համահունչա թե չէ, ես գտնում եմ, որ այդ կարծիքը նա ունի, որով հետև իրան ասենք արտասահմանից փող են տալի թե չէ, դա կարևոր չի, այդ կարծիքը պետք է հնչի, պետք է հնչի նաև հակառակ կարծիքը, հանրությունը պետք է ունենա հնարավորություն բոլոր կարծիքները լսելու, որպեսզի կարողանա ինքը իր կարծիքը ձևավորի։ Եթե մենք որոշում ենք, որ այդ ֆիլտրողը, թե որ կարծիքը պետք է լսի հանրությունը, օրինակ ես եմ, ինչ տարբերություն ես, թե Տիգրան Հակոբյանը, թե ով ուզման լինի, դա կամ անձի հարց չի, երևույթն անընդունելի։ Մարդուն չի կարելի կարծիքի համար եթեր չտալ, պատկերացնում եք, մենք դա իմ համար այն կարմիր գիծը, դա անընդունելի խնդիր է, կապ չունի, ես հավանում եմ այդ կարծիքը, թե չէ համաձայն եմ, թե չէ, ես դրա համար օրինակ չեմ ընկալում ինչ անշակում ընդդիմադիր լրատվամիջոց, այսինքն ի՞նչ է դա անի, ո՞ւմ է ընդդիմադիր լրատվամիջոցը, կարող է դիմադիր լինի։ Մենք խոսքի ազատությամբ զբաղվող տասնյակ մի քանի կազմակերպություններ ունենք, որևէ արձագանք նրանց կողմից կա, եւ բացի իրավական դաշտից պայքարի այլ ուղղություն նաեւ հանրույթից հա լրատվականների ինչ է ակնկալում։ Ճիշտն ասած, այտենց լայն արձագանքներ չկան, բայց ես գտնում եմ, որ որտեղ միտեղից են ֆինանսավորվում։ Դե նայած, մարդկա որ կարող անդերցա ֆինանսավորում, չի թաքցնում, մարդկա որ ոչ, բայց իրան կարող է այսօր ավելի կարևոր բաներ կա, որ ինքը գնահատում է, որ ավելի կարևոր երևույթներ կա, որով պետք է զբաղվի, այսինքն տեսեք, գիտեք ոնց է, ես գտնում եմ, որ
ինձ ոչ մեկ պարտք չի, էլի, հենց չի որ, այլ որ, քանի որ մեր նկատմամբ անարդարություն ատեղ ունեցել, պարտավոր են բոլորը, ով որ դրանով զբաղվում են, ես տես չեմ գտնում, դա իրանց որոշելիքն է, ես գտնում եմ, որ իմ պարտքն է, եթե ես տեսնում եմ, որ խախտվել է օրենք տվյալ պարագրաֆի իմ նկատմամբ, մենք պետք է մեզ հասու բոլոր հնարավոր պայքարի մեթոդներով մեր իրավունքները պաշտպանենք, որովհետև եթե ես ինքս իմ իրավունքը չպաշտպանեմ, եւ ասեմ դելա ոչինչ, եկեք հարմարվենք, եկեք պայմանավորվենք, սենց անենք, ինքը գլոբալ ոչ մի հարց չի լուծվի, ինքը տարբեր անհատների կամ կազմակերպությունների պայքարի արդյունքն է վերջում բերում արդյունքը, օրինակ տեսեք, մենք մեր պայքարում օգտվել ենք այն արդյունքից, ակամայից, որը ստեղծել է ԱՄԵԿ Plus-ը եւ վիրապաստաբանական թիմը դեռևս 13 տարի առաջ։ Հիմա մենք այսօր այս պայքարը, որ մղել ենք եւ ստացել ենք այս վճիռները, ներպետական։ Դրանք շատ լուրջ հիմք են հանդիսանելու ապագայում մեր գործընկերների հնարավոր իրաց նկատմամբ խախտումների, մեզ հենց մի կողմ դնենք։ Դրա համար ես գիտեմ, որ ամեն մեկը իր տեղում պետք է պայքարի, իհարկե հաճելի կլինի, որ կոլեգաները արձագանք են, իհարկե հաճելի կլինի, որ քննադատեն ապօրինությունը եւ այլն, բայց մենք ամեն դեպքում, նոր չեմ ասում, ես չեմ գտնում, որ բոլորը մեզ պարտական են, մենք ամեն դեպքում շատ շնորհակալ ենք, օրինակ տեսնում եք, դուք ասենք այսօր ժամանակ եք գտել, եկել եք լուսաբանում եք մեր ասում, դա շատ կարևոր նշանակություն է, որտեղ սա կմնա պատմության մեջ, ահագին մարդ սրա մասին կիմանա, հետագայում երբ որ իրանց նկատմամբ էլ լինի ապօրինություն, իրանք արդեն կիմանան, որ եղել է արդեն սես դեպք, արդեն էս հարցը պարզվել է, կա դատական ակտ, այսինքն մենք իսենց քիչ-քիչ փոքր քայլերով կանք հասնենք վերջապես այդ երևույթին։ Պարոն Սուլթանյան, քանի դատ է ասում եք ապօրինություններով է անցել, եղել է իշխանական թևի կողմից, պետության կողմից առաջարկ, որպիսի դուրս գա հ2-ս անկախ եւ չեզոք դիրքից եւ աշխատի պետության համար։ Այս ընթացքում չէ, առաջարկ չի եղել։ Շուտով մասնակցելու եք մայրաքաղաքային եւ հանրապետական մրցույթների, որևէ փոփոխություն ծրագրային եւ իհարկե պահելու եք ձեր չեզոքությունն ու անկախությունը այնուամենայնիվ։ Չեզոքությունն ու անկախությունը միանշանակ պահպանվելու է։ Մեր ամեն հաջորդ ծրագիրը, որով մենք մասնակցում ենք մրցույթին, հաշվի է առնում նախորդ ծրագրերում հանձնաժողովի կողմից ամեն դեպքում են ինչ որ մենք կարում ենք էլի մեջից հանենք, ասենք այդ պատճառաբանությունների մեջից որոշ նախադասություններ կարողանում ենք փորսալ ամեն դեպքում, շտկվում ենք եւ մասնակցում ենք հաջորդ մրցույթին, դրա համար էլ ցավոք սրտի հետ եմ ասում, ստացվում է, որ հանձնաժողովը շատ ավելի քիչ տեղ ունենում ինչ որ բան անելու և ստիպված դուսագալի միգուցե, ասենք գնումա էլ ավելի մեծ ապօրինության, որպեսզի լավ ընդհանրապես դրան չանրադառնա, էլի ես ցավում եմ, որ այդ ճանապարհն անտեղա ցանկեց, այսինքն ես մեծ հաճույք չեմ ստանում անընդհատ դատվելուց, ասենքն այն դնես չի, որ պայքարը հաճույք է պատճառում, ինքը ուղղակի ես համարում եմ, որ սա պարտականություն է ցանկացած մարդու, որը համարում է, որ խոսքի ազատությունը, ժողովրդավարությունը դա արժեք է, որ ինքնի պաշտպանի իրան, որովհետև եթե մենք մեր կարճաժամկետ կամ երկարաժամկետ շահից ելնելով մի կողմ ենք դնում ժողովրդավարությունը, խոսքի ազատությունը, մենք կարանք, օրինակ ես գտնում եմ, որ կարանք վաղը գնանք, փակենք շենքը մեր, բոլորին ասենք շատ շնորհակալությունը, չաշխատենք, որովհետև ինքը իմաստ չունի, ԶԼՄ-ը չի կարող աշխատի, եթե ինքը այդպես էլի այնքան որ է խոսքի ազատությունը, այնքան որ ասենք մեզ ձեռ է տալի խոսքի ազատությունը, այս ձեռ չի տալի խոսքի ազատությունը, չի, դա մեր համար անընդունելի է, ու դա եթե օրինակ կարդանք մոտավորապես ինչ են մեզ ասում ՌՀ-ի կողմից, ասում են այս ինչը ցույց է տալի, լավ չի, մոտավորապես էլի, նույնը հիմա չասեմ անհատապես, այս ինչը այնքան է, մենք դիմել ենք էթիկայի հանձնաժողովման եւ այլն, ինքը որ կոպիտ ասած այդ կողքի դեկորատիվ արտահայտությունները հանում են, ստացվում է, որ կոպիտ ասած կարծիքի արտահայտումը, որը համահունչ չի մարդու թե կուսակցության, թե չգիտեմ իր ում այլ մարդկանց գաղափարներին, ընդունելի չի, դրան ասենք կարանք ասենք դա ընդունելի չի, որտեղ էթիկայի խախտումա, մյուսը կար ասի ընդունելի չի, որտեղ ասենք ինքը բոյով է, մյուսը ասի ընդունելի չի, որտեղ հետերի պատը սիրուն չէ, այսինքն թե ինչ դեկորացիա կտանք, ոնց փաթեթավորենք, ինչի ընդունելի չի, դա ուրիշ հարց է, բայց հիմքը այն է, որ պես ընդունելի չի,
Այն որ չներ, տենց է ստացվում, այսինքն եթե դու կարդում ես մի բան, քեզ ասում են այս պատճառներով, դու ստանում ես ցածր գնահատական։ Դու սակայն որ եթե այս չլինի, դու չես ստանա ցածր գնահատական։ Այսինքն ան ուղակի կամ ուղակի ստացվում որ դե գլխում ելի, մոտարապես որ եթե սենց այս չլինի, լավ է լալիք այն ինչը։ Ես էլ ասում եմ, այդ այսօր դու տենց եք համարում, կարող է 6 տարի առաջ տես չէիք համարում, 6 տարի հետո էլ էլի ուրիշ ձևի համարեք։ Հիմա եթե ես դի հարմարում եմ ամեն անգամ ձեր ցանկություններին, ավելովը ես չեմ։ Ինձ հաճախ էս հարցը տալիս են, որ եթե մենք բոլոր դատական հայտաններում հաղթենք, որովհետև այն դատական հայտաները, այսինքն այն հայցերը, որը մենք հաղթել ենք, վերաբերելա նրան, որ այս մրցույթը օրինականա թե ապօրին, այսինքն այդ հաղթանակը բերմանա, որ մրցույթը ճանաչվում անվավեր եւ նոր մրցույթ է հայտարարվում։ Մենք դեռևս չենք հասնել, որ դատարանն ասի, որ այդ տրամադրեք պարտավորեցնել տրամադրել լիցենզիա երկուսին, այդ դատերը դեռևս ընթացքում են, ինչ որ փուլում երևի թե կհասնեն իրենց տրամաբանական ավարտին, բայց այսօր մենք ունենք այն վճիռները, որոնք որ ասում են, որ մրցույթները եղել են ապօրին։ Իսկ ինչ էր դարայի կողմից այդ սլոտերի քանակի նվազեցման պատճառը։ Սկզբից 5 սլոտի համար մրցույթ հայտարարվեց, հետո նորից լիստ ֆորմարվեց օրեր անց եւ որոշվեց 1 սլոտով պակասեցնել։ Խոսքը հանրապետական մրցույթի սլոտերի մասն է դուք ասում։ Ուրեմն տեսեք ինչ է եղել։ Քանի որ մենք ունենք նաեւ դատական հայց, որի վերջնականը բայց փորձում եմ ոչ իրավական տերմիններով ասեմ, այլ որ հեշտնի, այսինքն որի իմաստն ենա, որ մենք դիմել ենք դատարանին խնդրանքով, որ դատարանն ասի, որ սխալի արդյունքում մենք չենք ստացել լիցենզիա, այսինքն մենք պետք է ստանանք լիցենզիա։ Հիմա քանի որ այդ դատարը դեռ ընթացքում է եւ վերջում կարող ունենա ցանկացած եւ կամ պետք է մերժի, կամ պետք է բավարարի։ Հիմա եթե բավարարի, կստացնի, որ ՀՌՀ-ն պարտավոր է մեզ տրամադրել լիցենզիա։ Հիմա քանի որ ինքն էլ հիմա նոր մրցույթ ունի, այդ մրցույթը տեսականորեն կարող օրինական անցնի եւ իշխոր մարդիկ հաղթեն այդ մրցույթում, դուս գիտա որ վերջում եթե դատարանը նույնիսկ կայացնի այդ որոշումը, որ մեզ դիտա լիցենզիա, էլ սլոտ չի լինի, այսինքն դառնա որ այս դատարանի վճիռը չի լինի կատարածել, անիմաստ էր դատարան, ասենք մի քանի տարի քննում այդ գործը, դրա համար դատարանը կիրառելա ոնց որ հայցի ապահովում եւ ասելա այս մի սլոտը, քանի որ դեռևս դատական բանի վեճի առարկայա, դու այս մի սլոտի մրցույթը կասեցրու, մի անցկացրու, որպեսզի իմ վճիռը տեսականորեն հնարավոր կարանա կատարվի, որտեղ այլապես կստացի, որ ես անիմաստի մենք ենք այդ վերակնի չքնի, օրինակ դու վճռաբեկը քնի, վերջում ասեն այո, օրինակ դրամատրել, բայց բարձի չկա ոչ մի սլոտ, ասեն դե շատ ուրախ եմ, որ քննեցիք, էլի դրա համար միստոտ ա դատարանը, այո, դատարանը ոնց որ հայցի ապահովում է իրարը եւ ըստ այդտեղ պարտավորեցրել է հանձնաժողովին, որ մի սլոտը կասեցնի չանի մրցույթ, որպեսզի եթե հնարավոր այն դեպքում, որ եթե մենք հաղթենք այդ դատական հայցը, այդ սլոտը կարանան տրամադրեն մեզ, սլոտը լինի, իմաստը դա է։